Եվ այսպես Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը կմնակալանավորված վերաքննիչ դատարանը մերժել է պաշտպաների բողոքը Առաջին Ատյանի դատարանի որոշման դեմ, որով մերժվել էր գրավի դիմաց Արուշանյանին ազատ արձակելու պաշտպանների միջնորդությունը։ Փաստաբանները նշել էին, որ պատրաստ են 80 միլիոն դրամից ավելի գրավ տալ։ Հիշեցնեմ, որ Արուշանյանին մեղադրում են պաշտոնյական դիրքն օգտագործելով ընտրական իրավունքի իրականացման, ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելու ու քվեարկության գաղտնիությունը խախտելու հոդվածներով։ Ես չգիտեմ, բայց գրավը ում նկատմամբ էլ կիրառվում։ Եթե չի կիրառվում այս անձի նկատմամբ, չէ՞ որ այդ գրավը կիրառելուց նաև անձն են հաշվի առնում։ 25 տարեկանից համայնքա ղեկավարել, ճանաչվել է հանրապետության լավագույն համայնքապետը։